Հայոց պատմության էջեր Հերինակ պատմական գիտությունների դոկտորս Էդուարդ Դանիելյան Նախուրդ աւերտումը նվիրված էր Պապ Թակավորի դեմ մնութված Դավին եւ Արշակ Թակավորի նահատակությանը Այսօր կի մնակ Պապթակավուրի բರೆ փողումների եւ հողային պահանջատիրության մասին։ Մեծ Հայքում Պապթակավուրը եւ Մուշեղս պարապետը ավելի վճռական քայլերի դիմեցին հայոց պետության ամբնդկությունը եւ ռազմատնտեսական հզորությունն ամրապնդելու համար։ Ներքին եւ արտաքին աշխույժ քաղաքականությունը նպաստեց երկրի հզորացմանը։ Կառավարակային միջոցառումներից էր հայոց բանակի հզորության վերականգնումը։ Պաստորին արտակար քառասմական վիճակ էր հայտարարվել։ Կանոնավոր բանակի թիվը հասցվեց 90-ից 100 հազարի։ Թագավորի հրամանով հոգեվորականների, իղբայներին եւ զավակներին պարտադրվեց ընդգրկվել պետական ծառայության մեջ։ Պետության տնտեսության ամրապնդման եւ կենտրոնացման նպատակով սահմանապահվեցին եկեղեցական հողատիրությունը եւ գنزվող հարկերը։ Դարիների ընթացքում Սասանյանների զորքերի աստատակությունների հետևանքով մեծ թվով մртиք սփռվել կամ գերեվարվել էին ժողովրդագրական վիճակացանը ցանրացել էր այն կարկավորելու համար պետք էր ավելացնել ընտանիքների քանակը երկրում ուստի փակվեցին կուսանուցների մեծ մասը նոր ընտանիքներ ստեղծելու նպատակով ապապ թակավորը կարկավորելով պետության հարաբերությունները եկեղեցու հետ դուրս չեկավ հայոց թակավորությունը ամրապնդելու շրջանակներից Եվ նրա միջուցառումները բացասաբար չանդրադարձան հայ արաքելական եկեղեցու դավանաբանության վրա։ Մուշեղ սպարապետը ամրացնում էր հայոց ծայրագավառները երկրի տարածքը վերականգնելով իր բնապատմական շահմանների մեջ։ Նախ նա վերականգնում է հայոց թակավուրական կալվածքը աթերպատականում։ Այնուհետև նա մեծայքի թակավուրության շահմանները ամրացրեց նոր Շիրականի կորդուքի տմուրիքի գուգարքի արցախի ուտիքի փայտակարանի բուն աղբանքի գասպքի կողմերում հյուսիսից եւ հյուսիսարևելքից մեծ հայքի թակավռության սահմանը վիրքի եւ բուն աղբանքի կողմից մուշեղը վերակնգնում է կուրգետով հարավարևմուտքում մուշեղ սպարապետը հայոց սահմանները ամրացրեց աղձնիկի մեծ ծոփքի անգիթան անսիթի կողմերում Փաստոցը զուզանդը հետևալ կերպ է բնութագրել մuşեղ սպարապետին Հայոց քաջ զորավար եւ սպարապետ մuşեղը ամբողջ իր կյանքում լի էր նխնձի հանդրությամբ նահավատարությամբ եւ արդար աշխատանքով միշտ ճանսիրությամբ աշխատում էր հայոց աշխարի եւ թակավորության համար Գիշեր ու ցերեկն աշխատանքի մեջ էր նա չի քերթապում պատերազմներ էր մղում թույլ չեր տալis որ թեկուզ մի կոր ու չապ գետին հայոց աշխարի սահմաններից խլվի նա կյանքը դրել էր հայրենիքի համար գնաց եւ մահ ու պատերազմներում քաջության անուն վաստակելու համար հանուն իր բնիկ ծերերի աշխարի բնակիցների քրիստոնեական հավատի աստծուն հավատացող եւ քրիստոսի անունով մկրտված ժողովրդի եկեղեցիների նրանց նվիրված սпасների քրիստոսի վկայարանների Աստու ուխտի քույրերի եւ իղբերների մեր ցավոր տոհմակիցների մտերիմ բարեկամների զորավար մuşեգը չեր խնայում իր կյանքի հայոց աշխարի համար իր կյանքի բոլոր օրերում նա անզնurած պայքարում էր իր բնիկ արշակունի տերերի համար ըստ մովսես կորինացու այժմնակ պապթակաւորը սպանդարած կամ սրականին վերադարձրեց ամեն ինչ որ նրանից վերցրել էր նրա արշակ հայրը Шիրակիев արշարունյաց գավառը, որոնք պատկանում էին կամ սերականների տոհմին։ Պապթակավորը այտարեց իր վարքիվ քաջ սպանդարատի ցարայության համար, որ Զիրավիջ ակադամըտում սպանել էր ղեկաց թակավորին։ Մյուս նախարարներին էլ պապթակավորը վարցահাতույց եց ղավատարին ցարայության համար, նրանց վերադարձնելով իրենց տոհմական սեփականությունը, ինչպես Մովսես Խորենացին է ասում, ցույց տալով աննչասեր բարգ։ Պապ թակավորը վարում էր անկախ եւ ճկուն քաղաքականություն հայկական հողերը պարսից զորքերից մաքրելուց եւ մեծ հայքի իཐակավորության սահմանները ամրապնդելուց հետո նա ձգտեց վերականգնել հարաբերությունները Պարսկաստանի հետ եւ նույն ժամանակ Հռոմեական կայսրությանը որոշ տարածքային պահանջներ ներկայացնելով Պապ թակավորը падգամավորներ ուղարկեց Հռոմեական կայսեր մոտ հայկական հողերի պահանջով նկատի ունենալով որ ժամանակին Կոպոդոկիայի փոխրհայքի կոմագենեի եւ հայոց միջագետքի տարածքները հայկական պետականության սահմանների մեջ էին։ Փավստոս Բուզանդը բախបានել է Պապ Թագավորի խոսքերը ուղղված կայսրին։ Կեսարիայի հետ ուրիշ 10 քաղաքներն են եղել։ 7 դուր։ Որ 8 քաղաքն էլ մեր նխնիկներ շինել։ Ոստի, եթե չես ուսում որ խրովություն ցաքի մեր մեջ 7 դուր։ Հակառակ դեպքում 6 սպատերազմ ցաքի մեր մեջ։ Պապ թակավորի այս կայլը առաջին դեպքներ հայոց արքարցի հայրենի հողերի բանջատերության։ Ընդ որում այդ դեր ունենում էին քիչ ժամանակ, երբ մեծ հայքի թակավորություն 15 աշխարներով էր հנדես գալիս։ Երբեք օրինական հայկական հողային բանջատերությունը չի խրախուցվել կամ բավարարվել նվաճողների կողմից, եւ հենց պապ թակավորն էլ եղավ նաեւ առաջին զոհը հայոց պաշտոնական բանջատերության քտրո։ Արդեն իսկ այս պատմական իրավիճակում նշмарվել էին տարաձայնությունները հայկական քաղաքական շրջաններում հողային պահանջատիրության հարցում։ Այսպիսի պապթակավուրի քայլը դիտելով որպես խզում այսրությունից, մuşeghsparapetը եւ հայոց իշխանները շատ հορդորեցին թակավուրին, որ հունաց իմա հռոմեական թակավուրության հետ իր ուխտը չխզի, եւ հենց իր վրաց քաղաքականության համար պապթակավուրը ਵਿਚարեց ամենից ցանկգինը Իր կյանքը Ավարտված հայոց պատմության ներ հաղորդաշարի ጳጳཐակավորի բարեփոխումները եւ հողային պահանջատիրությունը հաղորդում է տեքստը կրթած Աիդա Ներսիսյանը հաջորդ հաղորդման թեման է ጳጳཐակավոր եւ Ներսես Կաթողիկոս Ավարտված Հայոց պատմության եջեր հավર્տաշարի հերթական հավર્ցումը հեղինակ պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանելյանը